Karin nene. Karin ne inç etsin? Karin ne inç etsin? Ne? Gel bu kasar nesi karin? İngiliz ya. Menk şat xelok ha. Menk şat xelok aşa gertner enk. Şat xelok. Mer. Ես փոխանակ դաստսեմ, ինչ եմ անում, կարող եք ասել, իհարկե, փոխանակ քիմիջոն սանտանա մերախիկը ոնց եմ պատասխանում, որ ես էր պատասխանեմ, մի քիչ վեր հիշեմ, դեպքը կնելու հնարավոր չէ։ Շնայց չգիտեմ, մենք տալու ենք, թե չէ։ Ինձ թվում ա չենք տա, որովհետև մեր տալու ցուցակների մեջ այդ անունը մեզ չկա։ Չգիտեմ, չգիտեմ։ Կերեն ժուգարանից, վեցի բուլից էր բա էր կրել, ենք որ մենք իրանց քնություն տան կյապուկասյանը, քնություն վերցնի իրանց հետով, երեկ չէին է որ քնությունը վերցնի։ Մենք անը չկա ու վստահեմ, որ չենք տալու, որ կատականում մեզ սկմա վախասնել նմությունը Մտիմ ժայլուզներն էլ գիչոց նական սաղմից, այկ այլ ինչոց մաս մենք այլ այլ կոննա իմը չի, չի թողում էլ ապեք ես վերցնեմ, ուրա, ինչ սաղմից, նկան, ձեր, մերա, ապուլով, սա Միլենանա, բայց ես իրեն չեմ նկան, չէ չի ուրում ու Ինչ ես չիս տարի, դուր ես իմ հետևոտ է ինչ ես տարի։ Ինչ ես ասում, դուր ես էլ ասում։ Ահա բոլա, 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 ահ